Շատ այսպես հրատապ հարց ամենայն հայոց կաթողիկոսի բացակայելու արգելքին վերաբերող եւ ըստ էության այլևս փաստ, ազգային խայտառակություն, որ մեր վեհափառ հայրը չկարողացավ հատել Հայաստանի Հանրապետության սահմանը, նրա տեղաշարժը արգելված է եւ չկարողացավ վրաց պատրիարքի հուղարկավորության պատարագին մասնակցել։ Այս խնդիրը բաժանենք երկու մասի՝ իրավական եւ բարոյական, որովհետեւ ազգայինը, երրորդ բաղադրիչը, ազգայինը տապալել ենք ընդհանրապես եւ դա ուղղակի բնութագրել խայտառակություն, դա նվազագույնն է, ինչ կարող ենք ասել այս պարագայում եւ ուղղակի այդտեղ վերջակետ դնենք, որ մեր խոսույթը կամ վրդովմունքը այլ ուղեծրով չգնա։